Աննա Ստեփանյան, Մոչի Երևան ՍՊԸ-ի հիմնադիր։ 25 ախորժելի եւ յուրահատուկ համերից բաղկացած մոչի բացառիկ տեսականին շուրջ 2 տարի է, ինչ հայտնվել է երևանյան շուկայում, սակայն հասցրել է շատերին հրապուրել իր անմահական համով։ Արտադրանքն աչքի է ընկնում իր որակով, գունային երանգներով եւ էսթետիկ դիզայնով։ Ճապոնական քաղցրավենիքն ունի փոքրիկ գունավոր գնդիկների տեսք։ Սա միանգամայն տարբերվող աղանդեր է մեր մշակույթի համար։ Իսկ Մոչի Երևանն արժանանալով միջազգային սերտիֆիկատ ստացած դեգուստատորի Smith Food Blogger-ի հավանությանը, նվաճել է ամենից կարևորին՝ հաճախորդների վստահությունը, պարգևելով նրանց վառ եւ հիշվող էմոցիաներ։ Մոչի Երևանի կարգախոսն է. «Մենք չենք վաճառում մոչի, մենք վաճառում ենք էմոցիա»։ Մոչի Երևան ընկերությունը, հիմնադիր Աննա Ստեփանյանը, նոր համ եւ որակ Հայաստանում հիմնելու, զարգացնելու, 2 տարի շարունակ հրուշակագործության ոլորտում նոր աղանդեր ներկայացնելու, անգերազանցելի պրոֆեսիոնալիզմ ցուցադրելու համար, 2 տարվա փորձառությանը, սակայն մեծ պահանջարկի եւ բարձրորակ մատուցման մոտեցման ձևի համար ընկերությունը պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհավորում ենք ձեզ։